Parevtesi rili hayrına gitsner. Hay sorva ze gutman nüte bidilla. Odarapanutyan veraperyal harcer. Aysinken lezvadirutyun. Hayren lezun ըստ odar hayakedneru utazar darva batmutyun uni. 450 շրջանին, ավելի ճիշտ 415, եթե չեմ սխալիր, Մաշտոցը քրերու քյուդը գադարեց, որուն ոզմայլած են օդար հայակետները, եմ մեր լեզվի ջգունության, Paragazmutyan, lezvi armadi harstutyan, yev yerfor hazarutayruri skispe, hant fievrobagan lezuneru usumnasirutyunere skasan, hayeren lezun skispe negadetsin iranaha, iranyan lezvi mekjuru, Aba Khoratsan hayereni lezvi armadnerun yev yezragatsutsin vor hayeren lezun arantsin gyugmne ignurun hant evropagan 13 gam 15 andanikneru mega usti Հայերեն լեզուն, հնդ եվրոպական լեզուներու, 13 կամ 15 լեզուներու առանցին ինքնուրույն ջյուղ է իր պարամթերքով, և աս նախորդ 30 կամ 40 տարիներում, որ ուսումնասիրություններին, եվրոպացի հայակետները, Եվ ոման գնգադեմ, որ հնդ եվրոպական նախալեզվու գրնա ալալ հայերեն լեզուն, որ զարկացած է հայկական պարցրավանդակի մեջ։ Եվ հայկական պարցրավանդակը եղած է քաղաքագրտության բնորան։ Ասպիսի հիմք ունելով համայնավարության շրջանի և անգե քիչ առաջ հայ մտավորականները, որ գերթային Ռուսաստանի զարգացած քաղաքները, կամ Գերմանիա, կամ Եվրոպա, սկսան Մխրջել օդար պարերը հայերեն լեզվի մեջ, հագարակ, որ մենք հայերեն պարերը ունեցեր ենք։ Այսինքն անհարգի փոխարություններ, որ ընդհանրացավ համայնավարության շրջանի։ Ադ ընդհանրացումը մինչը որս կդևե, Եվ համայնավարության ժամանակ եթե ռուսերեն էր, ապա անկախության շրջանին դարձավ անգլերեն։ Այսինքն հայերս Հայաստանի մեջ պարամթերքի մուրացկանություն կգադարեն։ Եվ թուք որպես մտավորականներ, որ գհետևիք, Իմ ելույթներուս պետք է արգելակեք և թատրեցնեք նման հոգեվիճակ, որովհետև վարչակարգը, որ օրենքով բարդավոր է հայերեն լեզվի հոգացություն և քուրքրանք չի դանիր։ Ասած եմ անցյալին և գգրկնեմ,
Հայերեն լեզուն փոխարությունները ռած է, երբ որ ասվածաշունչը թարգմանած են 5-րդ թարուն։ Ըստ Հրաչի Աջարյանի 15 օդար լեզուները մենք փոխարություններ ունինք, որոնք յուրացված են և հայացված են։ Հրաչի Աջարյանի արմադական փառարանը կարդացեք։ Եվ ամեն օր որ եւ եպարգը կործածեք, հայերեն կացեք եւ ստուկեցեք ադոր արմատները։ Այսօր դբրոցներու կամ համալսարաններու մեջ որ եւ գերբով քաչալերան կամ քարոշչություն գա, որ հայերեն փարերու արմատները ստուկվի, ոչ։ Մեկ բան կկարուզեմ. Հարստացիր, որ չափ կարելի է գար ժամանակվա մեջ և ինչ միջոցներով արվելա։ Ատ կկարոզ է ներկա վարճագարկը։ Ասկային իկնության խորանալը գզարկացնեն, ոչ, կկարոզ են, ոչ, կտաստիարագեն, ոչ։ Հայերեն լեզուն եղած է մեր ինքնության թրոշմանիշը, գնիկը։ Ինչպես կարելի հանդեցել ձայն։ Ուրեմն, Հայաստանի հայերեն լեզուն պետք է մակրազդվի։ Հայերենի փարերը գտնվին փարարաններու մեջ։ Սկսին թվել ծի փարարանները։ Հազարներ 45-ին, 44-ին, 45-ին դված է, ըստ Սպան Մալխասյանցի, Հայերեն բացատրական փառարանը 4 հատոր գբարունակե 120,000 փար։ Ատ փարերուն մեջ գտնվին անհարգի օդար փարեր։ Քանի հատ 12,178 փար։ Այսինքն 10% Ստեփան Մալխանցյանցի փարարանին մեջ անհարգի օդար փարեր է։ Ուրեմն, հաջորդը Հովհաննես Պարսեղյան ուղղակրական ուղախոսական տերմինաբանական փառարանը դված է 1973-ին Հայաստանի մեջ փարերու ընդհանուր թիվը 152,000 փարեր են, որուն 29,640-ը անհարգի օդար փարեր են, այսինքն մոտավորապես 1/3։ Հաջորդը Էդվարդ Աղայան երկհադոր դված 1976-ին անհարգի օդար փարերը գտվին 16,700 ընդհանուր փարերու թիվն է փարարաններում 135,600։ Եվ 4-րդ Ակադեմիո հրադարագած քարահադոր փառարան հադորան մեջ է գրեթե 135,000-ի չափ 120,000 փարեր են, որոնց մե 8,600 կամ 700-ը օդար փարեր են։ Այսինքն
Հայաստանի մեջ դված հաստափոր հայերեն բացառական և արդի հայերենի բառարաններու մեջ 8000-ին մինչև 29640 հատ անհարգի օդար բառեր են։ Գրգին բացատրեմ ինչից էլ անհարգի։ Անհարգի կնշանակե, որ մենք հայերեն բառեր ունենք, միաժամանակ փոխարված է օդար բառ։ Եվ ներկայիս այդ օդար բառերը կկործածվին փոխանակ հայերեն բառեր կործածվեն։ Օրնագող խոսինք։ Process հայերեն բառը կործընթաց է։ Նորմալ հայերենն է բնականոն։ Problem խնդիր եւ նման։ Ուրեմն Հովհանես Փարսեղյանի բարարանին մեջ 29640 հատ օդար բարեր կան, որ ներկայիս Հայաստանի արդի հայերենի պարամետրքի մեջ կկործածվի որպես հայերեն բար։ Ընդունելու է ոչ։ Խղաթուրող է հայերեն լեզուն ես։ Մակրազդել պետք է անրաժեշտ է։ Բայց որև է վարչագահ Հայաստանի անկախութենենի վեր, որնև է նախաձեռնություն ռադիաց գործի համար ոչ։ Ինչու՞։ Որովհետև այլասերած հոգեբանություն ունի։ Ասկայնական չէ բեդությունը Հայաստանի մեջ։ Ար երևույթ ասկայնական է, ար երևույթ հայերեն լեզու կսորվեցնեն։ Բոլոր թորբրոսներու մեջ պետք է արգելվի օդար բարերու գործածությունը։ Պետական բոլոր կառույցներու մեջ պետք է արգելվի օդար բարերու գործածությունը։ Եվ ով որ կգործածե, եւ պետական պաշտոնի, պետք է նկատողություն ստանա, պետք է բաժվի եւ վերջի հերացվի իր պաշտոնեն։ Աս օրենքը խդրականություն պետք չէ ունենա վարչապետը մինչև աղբահավակը։ Նման գործընթաց կամ գործելագերպ կա Հայաստանի մեջ ոչ։ Մի քանի օրինակ վերջը մի դանցեցի, թե ինչ կգադարվի Հայաստանի մեջ։ Վարչապետը կներկանա խորհրդարան, գցե պրոբլեմ, գցե պրոսես, գցե դե ֆակտո, դե յուրո, կոնկրետ եւ նման անհարգի օդար բարեր։ Նկատողությունն օգա ոչ, սրբակրողա ոչ։ Հայաստանի մեջ հայերեն լեզվի մաքրության դիրություն ունողա ոչ։ Ուրեմն ինչպիսի պետություն է։ Ավելորդ նյութերու մասին խոսին, թրոշակի ադոդրդալուն մասին խոսին, Հայոց պատմությունը պետք է Հայաստանի պատմությունը պետք է փոխել եղեր։ Աբասկային քաղաքապարախոսություն կդարվի Հայաստանի մեջ։ Լեզվի մասին օրենք կա Հայաստանի մեջ, անկասկած զանազան հոդվածները, որ գցե Հայաստանի պետական, Հայաստանի հարաբերության պետական բաշտոնական լեզուն քրական հայերեն է։ Վերջը գսե, պետական անցիկ իրենց ելույթներու մեջ պետք է պահեն հայերեն լեզվի անաղարդությունը։ Վերջը անդին ուրիշ հոդվածում գսե, անոնք որ կխախտեն աս օրենքը պիտի ենթարկվին
Badaskanadutyan. Հարցուցածեմ քրավոր եւ պերանացի թե ինչ է այդ պատասխանատվությունը, պատասխան չկա։ Պատասխանատվությունը, եթե դու գարմիր քիթով անցնես ինքնաչարժով, դու կանք է։ Եթե հարբած ես, վարորդի իրավունքը գարնեն, եւ եթե վթարի ենթարկես մեկը, փամփ կերտաս։ Որևէ նման վարվելագերպ արդացոլած է Հայաստանի մեջ, կամ պետական մարդիկ նման արդացոլում մրած են, գործունեություն տարած են, ոչ։ Որևէ մեկը ենթարկված են դուքանքի, որ իրենց ցուցաբերելու վրա օդար փարերով, o dar darerov kovasner gtnen. Voch marming mgar zamanagin lezvi parsrakumi khorurt uner ir yenta yentaga krasenyagnere voronk paragertmamp yev hayeren lezvi makrazdmam gspagin ինչերին վերացուցին, հաստատեցին լեզվի կոմիտե, առանց իրավացություն տալու, որևէ գերբով բաճելու անոնք, որ կխախտեն օրենքը։ Եվ ինչ եղավ, ժամանակ մի հետքը Դավիթ Գուրջունյանը ցանցրացավ ու պաշտոնը ցկեց, կարող անցեր, բայց իրավացություն չուներ։ Հիմա այդ գարուցը գործե, չեմ գիտեր, ով է պատասխանատու, չեմ գիտեր, գործունեություն կդանի, ծանոթ չեմ, եթե դաներ, պետք էր թիմադեդրի մեջ, կամ համացանցի մեջ, ելույթ եմ գտունենար, կամ հերադեցին են, ելույթ պիտունենար, գործունեություն ցից պիտար, արդյունքներու մասին պետք է խոսեր, չգա, չգա այն աստիճան, որ վարչապետի դիգինը ելույթ կունենա ներկայացման մասնակցել է ետքը, ինքը գոչի օպերա, և գոչի բալետ, և գոչի ակադեմիա, ասպարերը կործածելով, դեղատրած է թիմադեդրի մեջ կրությունը, վարչապետի դիգինը, ինչս էլ է օպերա, օպերա պարը իտալերեն պարը, կնշանակե կործ արարք, որ առաջ է գած է, լադիներերը, օպուս, եթե բախը կամ Մոզարտը երաժշտությունը, մասերը, որ դեսնան, կսե օպուս 87-ը և այլնի եմ այլ, ուրեմ, կործ, հայերեն կսեն նաև արարկ, կրապար, հիմա, աս պարը ինչ կաբունի, թադրոնի հետ, ժամանակին պարի եղաց բիդիլդա, օպերա թեատրալ է, այսինքն թադերական կործ, ինչպես հիմա որնակ եմար, նյուզ մեդյան գրջադած են գսեն մեդյա, գրջադված է, օպերա թեատրալ են գրջադված է եղած է օպերա, օպերա թեատրալ է հայերեն ինչպես կսեն, ունինք պարը, թադերերկություն, իշենքը, թադերաշենք, այս պարերը 1800-ը գեսեն ետքը, հավանապար գազմավորված են
Gan Venedig'i gan Gostam Tbolsa meç. Եվ սփյուռքի մեջ կկործածվի։ Իսկ հայերեն Հայաստանի մեջ ոչ։ Մանավանդ, որ վարչապետի դիգինը գսե օպերա։ Հաջորդ բառը բալետ։ Բալետ ինչ։ Գարջադե բար, ֆրանսերեն պարե, իտալերեն բալետո։ Բայց հայերենը ունինք մենք քերաթիկ հստակ ինքնապաշտպանված բար թադերաբար ինչու մի չկործոծվի թադերաբար եւ մի դիսի բալետ հաջորդը ակադեմիա հայերենի մեջ չկա Ինչ լեզվի հունարեն մեգը ստուկացը թե ուրգե եկած է աս ակադեմիա փարը քերեթիկ թրվակ ունի պատմություն որ ուսանելի է պատմեն ակադեմիա գոչվեր ան ջեմարանը այսինքն որ Բղադոնը գազմաձերի թբրոցը Հունաստանի մայրաքաղաք Ակրոպոլիեն Թուրսը ցիտենիներով շրջապատված Բարդեզ մներ այսինքն ցիտենած Բարդեզը ցենք որ նվիրված էր նշանավոր զինվորական հերոսին Ակադեմիոն Ուրեմն Ակադեմիոնի նվիրված Բարդեզի մեջ որ Բղադոնը իր աշակերտներուն գուսուցաներ ջեմելով այսինքն քալելով Աթբրոցը գոչվեցավ Ակադեմիա Ինչ կապ ունի հայերենի հետ Հայերենը ունինք մենք գաջար պարը։ Ինչու համար գաջար մի չկործածվի, այլ մի դի կործածվի հունարեն է անցած եվրոպական լեզուներում պարմը, որ այլապանական իմաստ ունի, փոխապերական իմաստ ունի։ Գնաք երևակայել։ Վարչապետի դիգինը կսե օպերա, բալետ, ակադեմիա։ Հաջորդը հաջող կործածված բարեր են ասունք, որ պետական մարդիկ կործածեն, որ զանազանարիթով քննադատած են, բայց կորզնականորեն չեն սրբակրեր։ Հայաստանի մեջ սրբակրություն չեն սիրեր։ Երբ որ գուզես ճիշտ ասել, գվիրավորվին իրենց մեծամտությունը գթաշունահարվի, գխոցոտվի։ Դքիդությունը հաչապ խորացած է մեջերնին, որ գգարձեն ամենաքեդ է։ Մխիթարյանները, որ հաճապ քիդնական մարդիկ էին, հայրը Ոնտալիչան, ազատ ջան բահերուն, երբ որ գողոքներ չորս տեսակ քիրքերու վրա ուսումնասիրություն ունենել, գիշներ թբրավանքի աշակերտներուն հետ և անոնց հետ կխոսեր, գարձիկներ գարներ անոնց մեր իր աշխատանքի վրա, կամ նորություններու մասին համեստությունը քիդության սկիզբնաղբյուր է ուրեմն հաջորդ բառը օպտիմալացնել գնաք երևակայել հայերենով օպտիմալացնել
Արածեն օդար արմադը վրան ավել ցուցած են ազանցը եւ վրացեն հայերը։ Իսկ ինչ կնշանակի լադիներեն օպտիմուս պարեն առաջացած, որ կնշանակի լավակույն, որ անցած է եվրոպական լեզուներում օպտիմո, օտիմո իդալերեն է։ Optimal, բան անգլերեն։ Ուրեմն օպտիմալացնել, լավ։ Փարգերդի հայերենս է լավակույնացնել։ Գարելի չէ։ Գարելի է։ Հայերեն լեզուն ջգուն է, ինչու պիտի ես օպտիմալացնել և չցես լավակույնացնել։ Ստորամդություն է, ստրգամդություն է, այսինքն հայ ազգը կգազմող ցյուներեն մեկ լեզուն է, որ անաստիճանի նվաստացուցած է եվրոպացիներեն, գչանա մուրալ օդարբար, քան թե իր բարը գործածել։ Հայ ազգը առաջին թարուն դիկրանագերդի վաղարշաբադի մեջ թադերախաղեր ունեինք մենք, թադրոններ, հուն, հրյա, հայ կներգացինեն, եվրիպիդեսի, էսկիլեսի, ողբերգությունները, կատակերգությունները, մինչ այդ եվրոպայի մեջ, եվրոպացիները անդարի մեջը քաղաք չունեին, միջագույն չունեին, լադիներ էին ամեն ինչը։ Եվրոպան հիմնված է լադիներենի և հունարերինի վրա, և հունական և լադինական քաղաքագրթության վրա։ Իսկ հայերս մենք ունինք մեր ուրույնը, մանավանդ լեզվի մարզի մեջ, ինչու համար մեր պարամթերքը պիտի կործածենք, որ մեծ հարստություն է, և կործածենք ուրիշ է մուրացված պար։ Հաջորդ պարը, էֆեկտավորել, ասի սողը նախարար մնե, էֆեկտ կսե արդյունք, արդյունավորել, ինչու պիտի արդյունավորել, ասա նույնպես լադիները էֆեկտուս պարեր առաջ եկած է, անցած է եվրոպական լեզուներուն, վերջը անցած է նույնիսկ հավանաբար ռուսերենի, հիմա հայերը կամ եվրոպացիներեն, կամ ռուսերենեն գմուրան, երբ որ ինքը իր ազգային արմատներով պարեր ունի։ Հաջորդը, ասաց մադենատարանի անցիկ գործած է նա սպարը, արքիվ, հունարեն պարեն, արքայա պարեն եկած է, որ կնշանակե և լադիներեն հանրային թիվանադուն, արքիվ պարին պարը ունինք մենք թիվանադուն, թիվան, ինչո համար հայերեն բառը չգործածվիր, որում պատասխանատվության պետք է ենթարկել, իմ կարծիքով վարչապետին և վերջը գրթության և գիտության նախարարության, և վերջը մադենատարանի դնորենության, մադենատարանը կգոչվի Մեսրոպ Մաշտոցի ազգային մադենատարան, ազգային վերցուցին մի մինակ մադենատարան, ազգային է, որովհետև ազգային, մդային և ստեղծագործական և մշակութային հարստություն է ունտեղ։ Հաջորդ պարը պլանավորել,
plan para aradı. Vran adan satı. Yerim naman harura vor parer. Avorelov parer gazmatın yev hima azadoren vorbet hayerin parer kurtatın. Nümbes. Ladenerem pare planus. Organizage dapak hart. Հողամասն տարաբես ֆրանսական շրջանին պլան որ գսեին փոքր հողադարածք է ու դումբի չինեին, այսինքն նախակից հայերեն ունինք պար ձրակրավորել և նախակծել, ինչու հայերեն պարերը չեն կործածեր Հայաստանի մեջ, այն ասերում չի ասի. Այսինքն հայը իր հայրենիքի մեջ այլասերած է, կարելի են թունիլացի, եթե դու պարամթեր կդայլասիրես, հոգե մտավոր գերբով ալ գայլասերիս, լեզվական անդարպերություն ասկային անդարպերություն է, եթե լեզվի անդեպ անդարպեր ես, հողի անդեպ անդարպեր ես, ժողովրդից անդեպ անդարպեր ես, մշակույթից անդեպ անդարպեր ես, գրոնից անդեպ անդարպեր ես, որովհետև ասկի հիմքը ինքնության լեզուն է, Հայաստանի ժողովուրդը պիտի ստապի անոնք որին ելույթներուս գունգընտրեն, պետք է փողոքեն և բարդացրեն, խայդարագեն անանցիկ, որ օդար պարեր կգործածեն Հայաստանի մեջ, ասպիցի ընդդեմ չեն կրնարունենան, Հայաստանի հայերենին հինգ պարե մեկ հատը օդար է, անհարգի օդար, հայերս ունինք, 125-135 հազար պար, որուն մոտավրեց 30 հազարը օդար պարեր են Հայաստանի հայերենի մեջ, և Հայաստանի են արդակաղթացները նույնը ազադոր են, համարձագոր են, բարդատրապար գործած են, և որ նգատողությունն է, սկսեն, որ Հայաստանի մեջ ընդունված է, ես ալ իրենց կծեմ Հայաստանի մեջ քողությունն ալ ընդունված է, գաշարագերությունն ալ ընդունված է, և ավելի առաջ է մերտար, Հայաստանի մեջ հայերեն լեզուն պետք է մակրազդվի, որբեսի հայերեն լեզուն փյուրեղանա, ադոր համար մենք բաստաններ չնած ենք, և թբրոցներում գդարած ենք, որ կրված է հայոց լեզուն անաղարդ բահ է, խորհրդարանի թրան վերև է պետք է թրվի, հայոց լեզուն անաղարդ բահ է, կառավարական շենքին ճակատին պետք է թրվի, հայոց լեզուն անաղարդ բահ է, որովհետև Հայաստանի պետական լեզվի մասին օրենքը ատ կհաստատե և կպահանջե, Հայաստանի մեջ լեզվի մասին օրենքը ոտնահարված է և չի հարկվիր, ժողովուրդը պահանջադեր պիտիլա, հայ մամիկը և մայրը դերզորի անաբադի մեջը իր երեխային այպուպեն գծորվեցներ ավազի վրա կծելով այպուպեն և հայերեն պարեր, իմա ազատ անգախ Հայաստանի մեջ որ գսենք մենք ժողորդավար ենք, օդարապանությունը թարցած է համաջարակ, գարելի պան է որ խորհրդարանի մեջ ելույթ ունենա վարչապետը, կամ նախարարները, կամ պատգամավորները օդար պարերով պերնավորված հպարդորեն
ելույթուն են ան մետք անունց թեվ են ոստիգանը պրնը եվ թուր շբրդը հատկը բահանչը որենքը կսե անվոր գխաղթ է լեզվի անաղարդությունը եվ բաշտոնական մարդ է բիդի ենթարգվի պատասխանատվության գրգին կարծնեմ Բարոնայք պատասխանատուներ Հայաստանի վարչագահքի ինչպիսի պատասխանատվության պիտի ենթարկվի նախարար վարչապետ կամ պատկավոր որ Հայաստանին բարձր անդիմոյոնեն խորհրդարանի օդարբարեր գործած մտածեցեք եւ գշարունակենք հաջորդ անգամ Ձեր ցույցը ձեր բոլորին